պարոն Բաքոյան, տեղեկացրել էիք, որ Ադրբեջանում բանտարկված Արտվագի Խաչատրյանի հարցով դիմել եք միջազգային կառույցներին, որ միջազգային կառույցներին եք դիմել և կա արդյոք արձագանք։ Հա, արձագանք միանշանակ այսքան արագ չի կարող լինել, որովհետև ընդամենը 2 օր առաջ ենք դիմել, միջազգային բոլոր մեր գործընկերներին մենք դիմել ենք, ակնկալում ենք իրենցից արձագանք և գործողություններ, որովհետև այն ինչ տեղի ունեցել Վագիվ Խաչատրյանի հետ, դա որևէ մարդու իրոնքների որևէ համատեքստում չի տեղավորվում և Ադրբեջանի այս գործողությունը բխում է իրենց ոչ մարդկային վերաբերմունքից, որովհետև այստեղ իմ պատկերացմամբ և իմ խորին համոզմամբ ունեցել են նաև որոշակի պայմանավորվածություններ, որի արդյունքում իրենց հնարավորությունը տրվել նման անմարդկային գործողություններ իրականացնել, այն է Լաչինի միջանցքով մարդասիրական կազմակերպության, միջազգային մարդասիրական կազմակերպության միջոցով դեպի Հայաստան տեղափոխվող հիվանդություն ունեցող մարդուն առևանգել են և նույնիսկ բժշկական պատշաճ միջամտություն դրանից հետո չի ցուցաբերվել Վագիվ Խաչատրյանին և տեղի ունեցածը որևէ համատեքստում չի տեղավորվում մարդու իրավունքների և Ադրբեջանը լինելով Եվրոպական խորհրդի անդամ, նաև վավերացնելով մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին Եվրոպական կոնվենցիան, այնուամենայնիվ իր երկրում տոտալ ռեժիմի պայմաններում իրականացնում է կեղծ դատավարություն, այս դեպքում Վագիվ Խաչատրյանի նկատմամբ։ Այն դեպքում, երբ թարգմանիչը իրենց ճիշտ թարգմանելով իրենց կեղծ իրենց բնորոշ կեղծ վարվելակերպով Վագիվ Խաչատրյանի բառերը խեղաթյուրում է և այլ կերպ ներկայացնում։ Ասացիք պայմանավորվածություն է ձեռք բերել Ադրբեջանը, նկատի ունեմ Լեռնային Ղարաբաղում այդ պահին գործող և Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցների իրավունքները և անվտանգությունը, որը պետք է պաշտպանեին, չպաշտպանող ռուսական խաղաղապահներին, որոնց ներկայությամբ Կարմիր Խաչի միջազգային մարդասիրական կազմակերպության ներկայացուցիչների ներկայությամբ առևանգում եմ Վագիվ Խաչատրյանին։ Այստեղ մեղքի բաժինը հավասարապես բաժին է հասնում և ռուս խաղաղապահներին և Կարմիր Խաչի միջազգային կառույցին։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ սա համատեղ պայմանավորվածություն է, հատուկ մշակված սենար։ Գիտեք, եթե հատուկ պայմանավորվածություններ չլիներ կոնկրետ ոչ անձի նկատմամբ, այլ նման գործելավոճի, ապա տեղի չէր ունենա այն ինչ տեղի ունեցավ առհասարակ, ոչ միայն մարդկանց առևանգման դեպքով, այլ նաև սեպտեմբերի 19-ին տեղի ունեցածով։ Միջազգային կառույցները, պարոն Բաքոյան, լուր են այս դատավարությանը։ Գիտեք, մենք բոլոր հնարավոր խողովակները օգտագործում ենք, որպեսզի միջազգային կառույցներին ոչ միայն տեղեկացնենք, այլ նաև իրենցից ակնկալում ենք գործընկայլեր, որպեսզի և այս դատավարությունը և մեր մյուս հայրենակիցների դատավարությունները նման կեղծ և շինծու դատավարություններով նախչանցնեն և առհասարակ այդ դատավարությունները որևէ հիմք չունեն և միջազգային մեր գործընկերների միջոցով մենք պետք է կարողանանք հետ վերադարձնել մեր հայրենակիցներին։ Բայց նրանց կողմից առարկայական գործընկայլեր այդպես էլ չենք նկատում։ Գիտեք, աշխատանքը, դիվանագիտությունը աշխատանքը, որը անընդհատություն է պահանջում և անընդհատ պետք է աշխատել։ Եվ Ադրբեջանի կողմից առևանգվեցին նաև
Արցախի ռազմաքաղաքական ներկայացուցիչները, արդյոք նրանց հարցով որևէ կազմակերպության միջազգային դիմել եք, թե ոչ? Մենք մեր բոլոր հայրենակիցների համար ենք դիմել միջազգային կառույցներին, բոլոր այն հայրենակիցների, ովքեր առևանգվել են Ադրբեջանի կողմից ռուս խաղապահների ներկայությամբ, թողտվությամբ, և նորից եմ կրկնում, բավարար չէ մեզ համար միջազգային կառույցների և մեր միջազգային գործընկերների արձագանքը, բայց միևնույն է, պետք է այս ուղղությամբ ակտիվ աշխատանքներ դարվեն։ Եվ ես կարծում եմ, եթե նաև խոսքը վերաբերվում է ռազմաքաղաքական ղեկավարության մասին, այստեղ պետք է մեր ռուս բարեկամները միջամտեն և քաղաքական ազդեցությունը օգտագործեն, որպեսզի մեր հայրենակիցները վերադառնան Հայաստան։ Ինչ եք կարծում դարձյալ Ռուսաստանի թողարկության Գիտեք, այստեղ չենք կարող ասել դարձել, որովհետև ամբողջ պրոցեսի մասով, եթե համաձայնությունը ձեռք բերվել, ապա դա վերաբերվում է բոլորին։ Հետևաբար, իրենց ներկայությամբ տեղի ունեցել առևանգում այն էլ ոչ մի անգամ, բազմաթիվ անգամներ, որոնց թվում են նաև ձեր մատնանշած մարդիկ։ Եվ ձեզ համար հասկանալի էր, ինչու Ադրբեջանը երկակի ստանդարտներ կարծես կիրառեց, որովհետև մի դեպքում տեսանք, որ նույն Արցախի ռազմաքաղաքական ներկայացուցիչները, ներկայիս նախագահը և այլ ներկայացուցիչներ անարգել անցան հակարիի կամուրջը, մինչդեռ այս 8 անձի դեպքում մոյեղավ այդ սցենը։ Գիտեք, ես չեմ կարող պատասխանել իրենց փոխարեն, և որևէ բան այս մասով ասել չեմ կարող, որովհետև սրա պատասխանը միայն իրենք կիմանան և իրենք կարող են և գուցե նաև մեր ռուս գործընկերները ասեն, թե ինչու դա տեղի ունեցավ։ Իսկ ասես, ինչու տեղի ունեցավ։ Ըստ ինձ չեմ կարող ասել, ինչու դա տեղի ունեցավ, բայց միանշանակ սա առանց պայմանավորվածությունների չէր կարող տեղի ունենալ։ Ռուսաստանը թույլ տվեց։ Առանց պայմանավորվածությունների չէր կարող տեղի ունենալ։